Գյուղատնտեսության նախարար Իգնատի Արաքելյանը նախընտրական ցուցակում չընդգրկվելու համար հանրապետական կուսակցությունից նեղացած չէ։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ, սակայն, նա կուսակցության մասին հարցերին չցանկացավ պատասխանել։ Քարոզարշավին մասնակցելու մասին էլ ասաց, այնինչ այսօր անում է քարոզարշավը։ Ուրեմն, կուսակցական հարցերին թույլ տվեք չպատասխանեմ, չնայած ոչ մեկից ոչ նեղանում եմ, ոչ էլ։ Ոչ էլ նեղանում եմ, ոչ էլ բան։ Գյուղատնտեսության նախարարն այսօր նախորդ երկու ամիսներն էր ամփոփում։ Ասաց, կենդանիների պատվաստանյութերի վրա գումար են տնտեսել, խնայել են նաև պարարտանյութերի սուբսիդավորման ուղղված միջոցները։ Նախորդ տարվա 2 միլիարդ 110 միլիոն դրամի փոխարեն սուբսիդավորմանը կուղվի 900 միլիոն դրամ։ Տնտեսած միջոցների հաշվին, սակայն, գյուղացիներին տրամադրվող պարարտանյութի գինը չի նվազի, այլ կմնա նույնը 1 պարկի համար 6000 դրամ։ Մեր վերլուծությունները ցույց են տալիս բազմաթիվ խոսակցություններ եւ հարցազրույցներ եղել, որ այսօր ավելի նպատակահարմար է գյուղատեսական տեխնիկայի ուղղությամբ աջակցություն տրամադրենք, քանց ուղենք այդ միջոցները այնտեղ, քանց շարունակենք պարարտանյութի սուբսիդավորման տանենք դեպի նվազեմը։ Նամանավանդ, որ այս սուբսիդավորող քանակը այն քանակը չի, որ ծածկում է ամբողջ հանրապետությունը, դա սահմանափակ քանակության հողերի համար հատկացվելու։ Արդեն 2 տարի է չի վճարվում նաև խաղողագործների պարտքը։ Նախարարության տվյալներով գինի ու կոնյակ պատրաստող ընկերությունները 1 միլիարդ 467 միլիոն դրամ են պարտք։ Գյուղատնտեսության նախարարը հավաստիացնում է, այս պարտքը մինչև ամառ զգալիորեն կնվազի։ Վինար ընկերության հարցով նախարարությունն ավելի վաղ դատախազություն էր դիմել։ Վինար գործարանի պայուսներում կա 12000 դեկալիտր սպիրտներ, որը պետ կամուտների կոմիտեի քնչական վարչությունը կապարակնքել է, պայեստավորել է, առանձնացրել է և տվել է մի քանի օր ժամանակ վինարին իրան իրացնելու։ Եթե չիրացրեց, ուրեմն նախորդ տարվա մեթոդով մենք նորից կխնդրենք որոշ ընկերությանը, որը կգնի դա, և համապատասխան վճարումները կկատարենք բոլոր մնացած գյուղացիներին։ Այդ քանակը բավարարում է, որպեսզի մենք փակենք ամբողջ պարտքը վինարի, անգամ ավելել, հնենց որ դա իմ կարծիքով լավ նորությունը, արդյունքը են առումով, որ տվեց, են ինչ-որ փորձեցինք անել, հասանք այդ արդյունքին։ Վինարը, հիշեցնենք, 2015-ից չի վճարել Արարատի քաղցրաշեն ու Հարակից Այգեզարդ Այգեպատ գյուղերի բնակիչների պարտքը։ Գյուղացիները պարբերաբար բողոքի ցույցեր են անցկացնում ու ճանապարհներ փակում, մեկ անգամ չէ նաև, որ կառավարության դիմաց են հավաքվել։ Ազատության հետ զրույցում քաղցրաշենցիներն ասացին, այնքան երկար են սպասել, որ հիասթափվել են։ Նրանք նաև դժգոհ էին դիզվառելիքի ու պարարտանյութերի սուբսիդավորման կրճատումից։ Փոխվել է, ոչ մի բան չփոխվա իրաց մեջ, նույնի շարունակությունը, աբսուրդ է, իրա խոսալը ոչ մի բան, ոչ մի բան, այսօր իրականության հետ կապ չունի, ընդհանրապես կապված պարտանուկի հետ, կապված գյուղտեխնիկայի հետ, գյուղտեխնիկան ասա $20,000 Բելարուսը, 0.7%, տարեկան 7%, ի վիճակի է գյուղացին $1,400, որ գյուղացին է պատրաստ, ընդհանրապես գյուղացուն իրանք մարդը տեղ չեն տնում։ Գյուղացիներն ասում են, վարկերի ու պարտքերի տակ կգած են, վարկավորման հարցն ըստ նախարարի ամենաբարդն է։ Իգնատի Արաքելյանը չգիտի ինչպես անել, որ գյուղացուն էժան տոկոսադրույքներով վարկեր տրամադրեն, դեռ քննարկման փուլում ենք ասաց։ Լուծում չունեմ, չեմ հասկանում ինչ կարելի անել, որովհետև դա այդքան մեր գյուղատնտեսության նախարարության ուղղությունը չի, ինչքան բանկերի, կենտրոնական բանկ, և այդ հարթակում պետք է հարցը լուծվի։